Բնակչությունը էլ ասում է, բան չունի, էլի, ես արդեն համբերություն չունի, որ ասենք, գիտեք ինչ կա, պիտի բնակչությունը սպասի, չի կարող սպասել։ Ամբողջ օրը ես հետևեցի, երկու անգամ նույնիսկ մոտեցել եմ, չգիտեմ ուր էի գնում, նորից գնացել եմ, կանգնել եմ, լավ, ստեղ ինչ կա, ընդամենը պետք է մի հատ լյուկ ենե միացում է չկա, չէ, այս պահին միացում է չկա։ Ուղղակի պետք է մենք կարողանանք, հա, այդ լյուկը տնենք, որպեսզի հետագայում ֆոնտանի հետ կապված ջուր ունենանք։ Ճիշտ է։ Դու չես պատկերացնում, եթե մի 24 ժամ այդպեսի, ուրեմն աշխատանք է ծավալվում, որը կարող էր ընդհանրապես անել, նույնիսկ գիշերը։ Պետք է գիշերը պետք է աշխատենք։ Պետք է ձեզ լույսով ապահովենք, ասենք լույսերը չանջատեն, ես օգնեմ ձեզ։ Հակոբյան փողոցը տեխնիկան 3 օր համարյա պարապուրդի էր մատնված անձրևներ, ես բան չունեմ ասելու։ Բայց հնարավոր չէր այդ հանացողը գոնե տանել, մի լրիվ ցեխակույտ այնտեղ ոնց պիտի քերվի այդ հողը, հետո ինչ պիտի արվի, լրիվ ցեխի մեջ։ Այնտեղ կավահող է, տեսել եք, չէ՞։ Գիտե ամեն օր ես այդ շրջում եմ։ Այնտեղ քայլել հնարավոր չէ նույնիսկ։ Ով կտրեց, որ խողովակ անցկացրեցիք Տեյրան փողոցը։ Դուք կտրեցիք։ Հիմա Տեյրան փողոցը գնացեք տեսեք, թե ինչքան է նստվածք տվել։ Եվ հիմա մեր կազմակերպությունը, որ հետ մենք պայմանավորվել ենք, որ փոսանորոգում պետք է կատարի, հիմա ինքը գնացել է, այդ տեղը կտրել է, դա հետագայում մեր վրա մետր է հաշվելու, գումար է տանելու մեզանից, բայց դա մեղավորը եղել է ձեր կազմակերպությունը։ Ինձ համար զարմանալի է, թե ինչ եք այսպես աշխատում, այսպես վատ աշխատում։ Պարոն Մարտիրոսյան, ինչ եք այսպես վատ աշխատում։ Ըստ շինարարի ներկայացրած գրաֆիկի, Գայի Հակոբյան, Չերազի փողոցները կհանձնվեն արդեն ասֆալտի տակ ապրիլի 26-ին։ Որպեսզի մենք կարողանանք հրապարակի կապիտալ ասֆալտապատման աշխատանքներ սկսել եւ այն փողոցներին, որը արդեն կապում է բոլոր այս հարակից փողոցները, 5 փողոցներ։ Շատ ես տեսնում եմ, որ քանդում են շատ արագ։ Ուղղակի իմ խնդիրը հետեւյալն է, որպեսզի մենք կարողանանք հարմարավետություն ունենանք մեր բնակիչների հետ կապված։ Լուրջ բողոքներ կա։ Այսինքն, ես չեմ ասում, մենք պետք է համբերենք, ես ներողություն եմ խնդրել մեր բնակիչներին, ուղղակի համբերություն, որովհետև մեր խմելու ջուրը մենք չենք ունեցել, այսօր ունենալու ենք։ Այս անհարմարությունն է, անհարմարության համար որպես քաղաքապետ ես ներողություն եմ խնդրում։ Բայց մյուս կողմից պիտի իրանք էլ աշխատեն ճիշտ, ժամանակին գրաֆիկով։